Առաջինը Հայաստանում Nest կուտակային ամենամեծ համակարգը, որի շնորհիվ կարող եք կուտակել միավորներ ձեր ավտոմեքենայի ամենօրյա ծախսերից, պարզապես օգտվելով բոլոր այն բենզալցակայաններից, գազալցակայաններից ու ավտոտեխսպասարկման կետերից, որտեղ փակցված կլինի Nest տարբերանշանը։ Դե իսկ կուտակված միավորներով կարող եք կազմել ապահովագրական պայմանագիր։ Շտապեք ձեռք բերել ձեր Nest քարտն անվճար, զանգահարելով 060 540 540։ Բարև ձեզ բարեկամներ, ուրախ եմ ողջունելու մեր բոլոր ունկնդիրներին, բոլոր այն հեռուստադիտողներին, ովքեր սովորաբար ամեն կիրակի Բաց TV տաղավարում սպասում են աստղաբան հոգեբան Լուսիա Հակոբյանին։ Այսօր ավանդույթը չենք խախտել եւ Տիկին Լուսիան նորից մեր ծրագրի հյուրն է։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, օրը բարի լինի մեր ժողովրդին։ Տիկին Լուսիա, տեսնում եք ինչ օրեր ենք ապրում, հետաքրքիր զարգացումներ, շատ անհավանական թվացող իրադարձություններ, բայց ինչ որտեղ ուզում ենք հուսալ, որ պիտի ամեն ինչ լավ լինի։ Այդ իսկ պատճառով ես պիտի ասեմ, որ մեր հեռուստադիտողներից շատերը ուզում են ձեզանից լսել այնպիսի խոսք, որ մարդիկ ինչ որտեղ կարողանան իրենց համար ամենայն դեպս հոգեկան հանգիստ ապահովեն։ Ձեր խոսքերը, ձեր խորհուրդները շատ կարևոր են։ Սկսենք այս թեմայով։ Բոլորը սպասում են, շատ են ինձ հարց տալ, երբ այս վիճակը քաոսային վիճակը վերջանալու դեռ չկա, վերջանալու ավարտը չկա։ Չնայած ամսի 20-ին արդեն տարենոր կփոխենք 20 թվական, գիշերը հավասարազորն է լինելու, ինքը լավ օր է, վատ օր չի համարում ու կսկսի աշխատել մարդու եսը։ Եսը իր իրավունքը, իր ինքնուրույնությունը, խոյ համաստեղություն կմտնենք, բայց ինքը լարված է լինելու ասել, որտեղ կրակի նշան ենք մտնում, դեռ ձկան մեջ ենք, որ օրենք է նշանակում, օրենքի պահպանել հավատքը, աղոթքը, ծուկի ինքը հավատքը նաև, ջուրնա, որ պետք է թողնենք ամեն ինչ լուր իր հունով գնար։ Հիմա արդեն այդ կրակը հենց կմտնի խոյ համաստեղությունը, արդեն բոլորը կուզենան իրանց եսը ցույց տան, ինատներ անեն, չէ որ խոյը կոտոշուն այդ պոզերը չտնկեն։ Ամեն մարդ պետք է իր վրա աշխատի, ոչ մեկի վրա մեղքը չբարդի։ Ես շատ տեղեր ասում եմ ամեն անգամ այդ Բաղրամյանի վրա որ հավաքված են, նրանք պետք է գնան իրանց տներ։ Ես չեմ ուզենա չարացնեմ, չեմ ուզենա վախացնեմ մարդկանց, բայց այդ ես էլ եմ ուզում որ ամեն ինչ խաղաղ ուրախ լինի, բայց մոլորակները չեն թողնում։ Որովհետև լարվածություն կա, երկրաշարժներից ես շատ եմ անհագ ստանում, մինչև 23 թվականի դեռ հլը Հայաստանին այդքան հաճելի բաներ չեն, դեղ Պլուտոնը այդ եղջյուր համաստեղություն, անդադ փլուզումներ, հողի հետ կապված, ընտանիքները, սահմաններ, ամեն ինչ լինելու է դեռ։ Այս պատերազմն էլ դեռ չի վերջացրել, հետո սադրանքները շատ է, սուտ ինֆորմացիաներ շատ են տալի, որ Գորիս, Ղափան, Սիսիան մտել են տներ, ես են անում սուտ է։ Ես շատ ունեմ գորիսեցիներ կապնում են, հոգնել են իրանք այդ ինֆորմացիա, թողեք հանգիստ ապրենք։ Մի հատ ընդեղ կրակում են, Բաղրամյանը ուրախն տեսակ սահմաններին կրակեցին։ Անցյալ օրն եմ խոսացել, այդ տղաներն ասում ուղղակի խմած էինք, վերև մի քիչ կրակեցինք, մի հատ էլ ընդեղից կրակեցին, երկինք ու վերջ, բրծավ, կատակ էին արել։ Անցավ սա։ Սա անցավ, ամեն մարդ իր մեջ թող գտնի, քանի որ ապաշխարության հիմա մենք բախի մեջ ենք ու չի կարելի մինչև ապրիլի 3-ը, ես 4-ն եմ ասում, որ վարակուներ դեռ փակեն, հիմա չի կարելի ոչ մի վատ ինֆորմացիա ասել, մտածել եւ անել։ Այդ դիետաները, որ պահում են սնունդը, դա պասետ հետ բաշարցակ կապ չունի։ Ինքը իր օրգանիզմն է մաքրում շլակներից, բայց միտքը ուղեղն է կարևոր։ Ես ուղղակի զարմանում եմ, այնտեղ ժողովուրդը որ կանգնած է, չգիտեմ, որ բախի մեջ ենք մենք, բայց քրիստոնյա չեն, ես չեմ հավատում այնտեղ ոչ մեկին, որ կարող բախի ընթացքում անեծքներ թափեն։ Ու պատասխան մենք ունենք, երկրի վիճակը ամբողջ Հայաստանի ահավոր լարված է, լավ բաներ չի սպասվի։ Չեմ ուզում ասեմ պատերազմ կլինի, որ անցյալում ասել է չի լինելու, այո, այդ համատարած չի լինելու, ինչը որ Ղարաբաղում տեսանք մենք 92 թվին, այս այդ պատերազմը չէր, սա կեղտոտ մի բան է, հիմա նորից էլ նույն բանը կասեն, հիմա ասեն պատերազմը լինելու, ինչ են անելու ժողովուրդը, ինչ պետք է անեն, թուր թվանքներն են գնա սահմանի գլուխ, չեն գնա։ Այնտեղ որ հավաքված են տաբերը թող գնան սահմանները պահեն, թող գնան գերիներին բերեն, թող ամեն ինչ անեն, ոչ թե կոր կրան։ Ես զայրանում եմ այդ վիճակից, ես մենակ ոչինչ չեմ կարող անել բացի խոսքից։
ու տարբեր եթերներ, եթե ես կխոսամ կկանչեմ, նախասեմ հրամ այնտեղ չեմ գնում, որտեղ ինձ հետաքրքիր չի, ասեն կրկնողությունը, այնքան պետք է ասեմ, միջև գլուխները մտնի։ Պետք է բարյանան, պետք է սեր լինի, չի կարելի մեղք ենք, հողը տնքում, ահավոր տնքում, այս երկրաշարժը դա էր։ Վերջի երկրաշարժը այդ էր, ոռնում էր, չէր տնքում, ոռնում էր։ Դուք լսեցիք ինչ ոռնոց եկավ, դղրդոց եկավ գետնի տակից։ Այո, գիտեք կան հարցեր, որոնց մասին մեր հերոստատողներն իհարկե շատ են ուզում, որ դուք խոսեք, դե դուք էլ լավ գիտեք խոսքը ինչ հարցերի մասին է, եւ եթե դուք ունեք ձեր ծոցատետրում գրած ինչ որ բաներ, որ կուզենաք մեր հերոստատողների հետ կիսվեք, մեծ հաճույքով կլսենք։ Նախ ասեմ, որ հողին կապսե է, մեր միտքն է մարդու, որ տալիս ենք, ու ինչ դնում ես ապսե վրա, հետո պետք է վերցնես ուտես չէ, ինչ ցանես այն կհանձես։ Հիմա հենց դա է, հիմա ամսի 20-ի գիշերը հավասար զորը կլինի, կարևոր շրջանային, ինչքան կարանք մտքերի մակրություն են ապսե վրա մենք պետք է դնենք, լավ բաներ մտածենք ու լինենք աղոթքների մեջ, որ վատը չլինի, որտեղ իրոք վատ բան արուն կթափվի։ Ես շատ եմ անհանգիստ դրանից։ Ինչ են ինձ գրել։ Շատ ես կուզենամ հենց այս հարթակ օգտագործում եմ նրա համար, որ ձեզ էլ շնորհակալ եմ, որ թույլ եք տալի մարդիկ այդքան որ ծանր վիճակ տեսան, բոլորն ուզում են արտահայտվեն, որտեղ զրուցելու կարիք ունեն։ Մարդիկ ուզում են զրուցեն, իրենց մտքերը երազների հետ կլինի, ընտանիքում զույգերի հարաբերություն կլինի, ամեն ինչին մարդիկ արտահայտվում են։ Ու այս հարթակը դրա համար օգտագործվում է, նորից ասում եմ շնորհակալ եմ, որ կարողանամ մարդկանց մտքերը կարդալ, որոշ բաներ ես ինքս ասում եմ պատասխանելուց հետո, որոշը որ առավոտը ինչ շուտ ուղարկեցին, իրիկուն ուղարկել են, բազմաթիվ են նամակները ու ես նախ խնդրում եմ կարելի է կարդալ թե ոչ, թույլատրում եմ որ կարդամ իրենց։ Բարև ձեզ ու ողջույններով տալիս եմ գովաբանությամբ, ես թողում եք մի կողմ։ Այսօր մի շատ լավ նորություն եմ լսել։ Ուզում եմ պատմել ձեզ։ Մեր ծանոթներից մեկը, ում որդին զոհվել էր Շուշիում, պատերազմի ժամանակ եւ մարմինը գտնվել էր հունվարին։ Այժմ հղի է, կինը հղի է եւ անպայման ունենալու այդ բալիկի։ Երեխա կծնվի սեպտեմբերին։ Այդ կինը 37 տարեկան է եւ բացի զոհված որդին ունի նաեւ 3 երեխա։ Միթե սա հրաշք չէ։ Ամուսինը գնացել է ռազմաճակատ, ասենք ռազմաճակատ։ Եվ այդ կինը հղիացել է, հիմա պետքա բալիկ ունենա։ Մենք բոլորս անչափ ուրախացանք։ Այդ կինը ասում է, որ զգում է տղա է ունենալու, ասում անդոս է գալու։ Ուզում եմ պայման, որ այս նորությունը կարդա, այո։ Այսպես ասենք, ինչ ձևի ես ասեմ այդ, անարդար, ոչինչ չասող պատերազմում զոհված տղաները, հատկապես 18-19, որ ինձ համար իրեն գոյություն ունեն, որտեղ հոգու գաղափարը կա, իրանց բոլորի հոգիները պահում են մեր երկրից, երկրաշարժն էլ իրենք պահեցին, և այդ Անդրանիկի հոգին այդ բջուր բալիկի մեջ է։ Հետաքրքիր մի բան, ես վերջերս ծանոթացա, ես այդ բալիկի նկարել, սեթը Աստվածաշնչին դրել են տղային 5 տարի երեխա չէին ունենում, ու հենց պատերազմի օրը սեպտեմբերի 27-ին բալիկը ծնվեց։ Հիմա ամուսինն ասում է, չգիտեմ գնամ պատերազմ, թե գնամ հիվանդանոց։ Տղայից բերեմ 5 տարի մարդը հրաշք, մի հրաշք երեխա։ Ինչ հասած, բալանսը երկրի տեզերք Աստված միշտ պահում է, որտեղ մահ, այնտեղ կյանք։ Այո։ Այս աղոթքներ ու լավատեսություն անդադ պետք է, ու այդքան հարկավոր չի անդադ տխրություն, ճիշտ այնտեղ տխրություն, վիշտը ահավոր ցավեր, ահավոր այդ երիտասարդների մահը ու անորոշություններ էս ամեն ինչը, բայց կողք ուրախություն էլ կա։ Ու տղաներ շատ պետք է ծնվեն։ Շատ պետք է տղաներ ծնվեն, ուրախությունը երկարատև չի, տխրություն էլ հարատև չի, սա անցնելու է այս ամեն ինչը, սիրտ ուրախանումը դեմքը սկսում է ծաղկել, որ ասում է այդ ոնց ես անում, որ այդքան միջևը երիտասարդ ես մնացել, որտև սիրտս ուրախ եմ պահում։ Մեկ ուրիշ էլ էլի կին կա, այս են կինն է, որ իրոք հավանում եմ իր գրածները, նամակները, որ իջևանցի է,
Այնտեղ շատ Մեր բաներ մշտական ուղղնդիրներից։ Այո, միշտ ու բոլոր իր ուտեսայինը գտնում, այնտեղ հայերին բոլորին ասել են, որ անպայման նայեն բաց TV-ն, բավականին բան է սովորում։ Ամբողջ օրը գրում եմ, որ այդ ձեր զրույցներն եք լսում, ահագին ինչ-որ պետք է մենք վերցնում ենք, շնորհակալ են լինում եւ ձեզանից եւ ինձանից, օրհնում է, հաղորդում է։ Ես հիշում եմ, մեր մեծերը բարբառով ասում են օխնանք։ Մինչև հիմա պահպանվել է այս բանը երիտասարդները, որ մեծերին բարևում են, մեծերն էլ ասում են Աստծո բարին։ Աստված արևդ պահի, իսկ երբ մեծերին օգնում ենք, անպայման ստանում ենք այս օրհնանքը, քո հերն ապրի, քո աղբերն ապրի, քեզ մի սիրուն նշանած, այդ օրհնանքներ էր։ Իրոք որ ես էլ հիշում եմ, որ դեռ շատ մանուկ այդպես էինք ասում։ Մենակ չենք ասում շնորհակալ եմ։ Ով էր այն ժամանակ ասում շնորհակալ եմ։ Բոլորն Աստծո անուն ենք տալի, չէ՞։ Այո։ Օրհնվես դու ապրի արևդ, կանաչ ճանապարհ բացվես, բոլորն այդ բառերը մոռացել ենք մենք։ Մեր Հայաստանը, պետք է այն հինը պահպանենք, մենք չպետք է Եվրոպացուն նմանվենք, մենք ահավոր օտարամոլ ենք, մեր մշակույթը շատ խորն է, շատ տամուր, ընտանիքները պետք է պահպանվին, ընտանիքը փլուզվեց, երկիրը փլուզվում է։ 18 թվականից 17-ի վերջերին Սերժ Սարգսյանը երբ է ղեկավարը, չեմ էլ հիշում արդեն, Խեցգետին ինքը եկավ ղեկավարության, որպես ընտանիքները միանան, ամուսնություններ, ընտանիք, շինություն, բնակարան, սահմաններ, հայրենիք, ծնող, ամուսնություն, ընտանիք ստեղծել, այդ էր Խեցգետինը դա է։ Ու տենց մենք սպասում էինք դրան, ուրախ ենք բոլորս, իբր բաներ պետք է փոխվի, շատ քիչ տևեց, բայց իր ղեկավարությունից հետո տեսեք ինչքան էմիգրացիաներ եղավ։ Ինչքան ընտանիքներ փլուզվեցին, բաժանություններ գնաց, միջև օրս գնում են բաժանություն։ Այս կորոնա ընդհանրապես տվեց։ Մարդիկ սկսեցին իրար ավելի շատ ճանաչել։ Միջև 21 թվականի վերջը դեռ կգնա ամուսնալուծություններ, չնայած փետրվարի վերջ միջև այս մարտի 20-ը շատ լավ շրջան էր սիրո, հոգևոր սիրո շրջան էր, վեներանքանի ցկան մեջ էր գտնվում, ասում էր, իրար ավելի լավ ճանաչեք։ Դեռ էլ ունենք ժամանակ, բայց զույգեր ամուսին կլինի, թե ուղղակի զույգեր կլինի, որ վիճել են, եթե իրանք այդ ընթացքում բարեշել են, իրանց միությունը կշարունակվի, իրար ավելի լավ կճանաչի, որտեղ ջերմությունը տաքություն է լինելու, բայց ինատներ չանեն, հենց վեներան դուրս կա, սկսեն նորեծելի վիճել, դա արդեն կգա տեզերքի օրենքը խախտում։ Այն եսն է, եսը, էգոն է մարդու։ Այո։ Էլի մեկ ուրիշ մի բան, որ սա էլի նորից կարևոր է, արտահայտվում է։ Ժամանակ հավաքվում ենք, բարի երկուն հարգելիս, երեխա ժամանակ հավաքվում ենք, հարազատները Վարդիորի, քերիս, մորքուրս, ընկերս գալիս են Երևանից իրենց ընտանիքներով, կերուխումից հետո քերիս ու մորքուրս ամուսները պատմում են պատերազմից։ Մորքուրս սիրած տղայի ճանապարհում է պատերազմ։ Վերջին օրը սիրած տղան ասում է. Ջավահիր, ինձ թվում է, թե վերջին անգամ եմ քեզ թևանցուկ անում, ասում եմ, որ մորաքույրը 10-րդ դասարանում էր, իր սիրած տղան էլ մաթեմատիկայի դասատուն է եղել։ Մի խոսքով գնում է պատերազմ, վիրավորվում, կորցնում ոտքերը, ձեռքում մատները, գնում է պատերազմ, վիրավորվում, կորցնում է ոտքերը եւ ձեռքի մատները, Թիֆլիսի հիվանդանոցից նամակ գրում Մորքուրից, թե ես այս կարգավիճակում եմ, հոսպիտալում եմ, եթե ինձ հետ կամուսնանաս, կապրեմ, եթե չի, հենց հիմա ինձ պատանից ցած եմ գցելու։ Նամակի մեջ տենց գրել է։ Եվ այս կին այս աղջիկը իրան չի պատասխանում, ծնողներն էլ ոչինչ չի ասում, վերականում գնում այդ տղայի մոտ հոսպիտալ։ Եվ ինչ անում, լավ, կիրթ, հարգված ընտանիք են կազմում, ամուսնանում է։ Էլ չի նայում, որ մատը չկա ինչ։ Այո, հաշմանդամ է։ Այո, հաշմանդամ ընտանիք է կազմում, երկար տարիներ Իջևանի շրջկոմի գլխավոր հաշվապան է եղել, երբ մայիսի 9-ի հաղթանակը համարեցին սովետական ու ոչ տոնական, հերոստացույցի առջև, վատանում ասում է սրանց ենք արժանի, իզուր ենք թե կրվել, մի քանի օրից մահացավ։ Աստված չանի, բայց կգա մի օր մեր այսօրվա հաշմանդամ հերոսները կմտածեն խի ինչի համար ոնց կարելի է այսպեսի շինծ ու պատերազմ սարքեն իրենց ունեցվածքի համար, Աստված պայ ու պաշտպանի մեր
աշխարհին։ Տեսեք այս հաշմանդամները, Շատ դաժան թեմա է Տիկին Լուսիա։ Ինչ մարդկանց վիշտն է, իրան գտել են բացվեն ստեղ, բացվում են, որ ես էլ կարդամ որոշներն իմանան։ Ինքը կյանքը տենց է, բայց ինչի է աշխարհում հիմա այս վիճակը գնում, աշխարհում է գնում, ես միայն Հայաստանը չի, մենք փոքր ենք Ինչու են մարդիկ այդքան չարանում։ Տիրոջ գալն է մոտեցել, էս է միակ պատասխանն է։ Չարը արդեն գիտի, որ իր վերջը վերջացել է, իր գործը վերջացել է եւ այն օլիգարխների, խաբեբաների, սերիկանների, հանցագործների չարը իրան ձերքի չարի ձերքի տակ են այդ ամենը։ Հիմա չարը ձերքը վերցնում է, որոշ տեղեր վերցրել է արդեն։ Իրան գժվել են, խենթացել են, վատ բաներ են անում։ Այդ մարդիկ շատ պետք է աղոթքներ անեն, շատ ովքեր հանցագործություններ են արել։ Մեղան չեն։ Անպայման պիտի անեն, որովհետև պատասխանը երեխաներն են ստանում, թոռներն ու երեխաները։ Ինձ այս երկու օր մի կին գրում է, երկու երեխա ունի ու մի աղջիկը, որը որ մի տարեկան է, որը որ հիվանդարան հիվանդություն ունի։ Գենետիկական։ Այդպես ասել են, դե բժշկությունը գենետիկա է ասում, աստրոլոգիան կարմա է ասում, անցյալի մեղքերի քավում։ Հիմա նայում եմ գարասկոպ, ես երեխաների 12 տարեկան միջև չեմ նայում, որտեղ ճիշտ չի նայել։ Եթե իհարկե խնդիրներ չունի։ Շատ անգամ 3 տարեկան երեխա մի հատ իր համար մի բան կասես, ասում եմ ոչ։ Իրը ճակատագենին առաջին, դու այդ երեխու մեջ ամեն առաջին այդ աստիրակությունը մցրու ամոթն ինչ բան է, ամոթը։ Եվ երազանք, որ երեխան կարողանա երազի, որտեղ երազանք հրաշալի բան է, երազանքների իրականացում։ Ու երեխաները երբեք սուտ չեն խոսում, իրանք ֆանտազիա ունեն։ Բայց որ մաման ասի, հերիքա սուտ խոսես, իմ կանցած սուտ խոսի։ Պետք է այդ սուտը շարունակես դու։ Դες թեման բերեցի որտեղից։ Ինչ էր այդ երեխուն մի տարեկան, որ ինքը հիվանդություն ունի արյան, իր պապերի, տատերի կեղտոտությունների պատճառով այս երեխան սենց եղել, ու կարիճ էր համաստեղությամբ այդ երեխան։ Ինքը եկել է այդ աշխարհ, որ բոլորը մաքրի, իր ընտանիքի կեղտերը։ Եվ այդ մամային ասում եմ, երիտասարդ մայր ասում է, բայց իմ երեխան ու ես ինչ մեղավոր եմ, որ իմ պապը տենց բան արել։ Մեղավոր չի, ինքն էլ շատ դժվար ճակատագիր անցկաց, ասում է հերիք չի, ես տանջվեմ։ Հենց հիմա եմ ասում, ով որ իրոք այն հիմա, եթե իրոք իր սիրտը, իր ընտանիքի, իր երեխաների, թոռների հետոյի համար ցավում է, այդ ինչը որ թալանել դրել ամենտեղ տեղյակներ, մեքենաներ, տներ, չգիտեմ ինչեր ում համար, դեր երեխեքի, չէ։ Ինչ ձևով արել այդ։ Իրանց համ ինքը իր պետք է իր մեղքերի համար քավություն անի, որ այդ երեխեքը գոնի վայելեն։ Ու աուտիզմն էլ է դրա պատասխանը երեխաների։ Այդ հիվանդություն, արյան հիվանդություն, ով ունի արյան հիվանդություն, կապ չունի որտեղի հավատքի պակասությունը, անարդարությունը։ Իդեպ Տիկին Լուսիա, շատ են հարցնում, քիչ է խոսում երազների, երազանքների մասին։ Իրոք այդ քիչ ենք խոսում, բայց մենք միշտ խոսում ենք չէ թեմայով։ Երազանքների, երազների մասին, հավատում եք դուք անձամբ երազների։ Հա, երազների հավատում եմ, բայց երազների 3 կարգ կա, բայց ես չեմ կարող երազներ մեկնաբանեմ։ Ուղղակի մի քանի երազներ, որ կարդացել եմ, դրանք մարգարեական երազներ են, որ միջև պատերազմ շատ-շատերը տեսան։ Ենթագիտակցությունն է դա երազը, մոտ որ զարգացած ավելի, բոլորս էլ ունենք, ուղղակի բացել է պետք։ Ով որ ստրեսեր է տարել, երկրաշարժից հետո շատ եղավ, այդ բացվեց շատերի մոտ ենթագիտակցությունը, որտեղ նևրոզներից ելնելով է հիմնականում բացվում, ու պատերազմն էլ որ եղավ, էլի նորից եղավ, այս վերջին էլ որ եղավ, երկրաշարժն էլ եղավ, էլի այս վերջինը, վախից բացվում է, ու երազներում նախորոք տեսնում է այդ պատերազմները, թե չէ որ ինչ-որ կենցաղան երազներ է տեսնում, բաժակը ճարդվեց, աղունիկն եկավ, ես տենց բաներ չեմ կարող մեկնաբանեմ ու ասում եմ ինքդ որոշի տես այդ մարդու դեմքը քեզ համար բարի է թե չարարա ու բացարձակ կապ չունի, եթե այս իրական կյանքում այդ մարդը բարի է իր կարծիքով, բայց Տիրոջ համար Տերն ինքն է որոշում, որտեղ կուղարկի, որտեղ կտանի։ Իդեպ պիտի ասեմ, որ հատկապես ընտանիքների մասին, հայ ընտանիքների մասին նույնպես շատ հարցում են եւ ասում են զարմանալի է, որ այս ահավոր, այս սարսափելի պատերազմով անցած ժողովուրդը չի հասկանում, որ պետության ամրությունը, հզորությունը կապված է իր ընտանիքների ամրությունից։ Ինչա պետք անել, որ մարդիկ կարողանան դա ընկալել այնպես ինչպես կա։
Դες գրել եմ այդտեղ։ Տերաս, աղոթք պետք է անենք, այդտեղ որ տաբրը հիմա կանգնած է, այս սպասի մեջ ենք։ Ինչ են կանգնել չգիտեմ։ Չեն գնում աշխատանքի։ Մարդկանց անում են գործ։ Իրանք հիմա պետք է լինեն աղոթքի մեջ։ Բոլոր, այ որտե միկրոֆոնը կանգնած գոռում են ամենավերջի բառեր են, կանայք հատկապես ամոթելը։ Ով դրանից աղջիկ ուզի, ով դրան աղջիկ կտա, տաղը կտա, ովքեր որ այդպես ղժղժում են։ Թող իրենք աղոթք անեն, քանի պասի մեջ ենք, որ մեր էգրեգրը մաքրվի Հայաստանի, ահա որ կեղտոտված է, վատ բաներ կլինի, արուն կթափվի, որից չեմ կարող մարդեն էլ կատակների ես անեմ։ Ինչ աղոթք պետք է անեն։ Տեր Աստված, բոլորը միասին թող խնդրեն կրկնեն, այն են դաշնակների այն կոլոտը, չգիտեմ անուն ինչա որ վազում էր, այ դա է շատ գոռում։ Թող գոռա միկրոֆոնով, որ ու հետևից ընտեղի նստածները կրկնեն, որ մաքրվի, որտեղ այդտեղը որտեղ որ իրենք հավաքվել են։ Ես ասել եմ, չէ՞ տեղ գերեզմանոց է եղել։ Ազգային ժողովի տակը, որտեղի մաման է թաղված։ Տատին։ Նախկին գերեզմանոց։ Դրա համար միշտ այդպես վատ բաներ լինում։ Հին գերեզմանոց է Երևան։ Տեր Աստված, խնդրում եմ մեղքերից թողություն։ Թողություն արա, նրանց հանդեպ ում առաջ մեղավոր եմ եղել այս կյանքում։ Բոլորը պետք է համատարած աղոթեն, հանուն իրանց երեխաների, ինչև անգամ չծնված։ Ինչի է շատացել չբերություն, ինչի է շատացել իմպոտենտություն ջահելների երիտասարդների մոտ, ինչի համար անցյալի մեղքերի։ Այդ երեխեքը չեն ուզում կան այս աշխարհ։ Քանի՞չ տեսնեն անարդարություն, կեղտոտություն, սրիկայություն։ Այո։ Եվ հետագա կյանքում նրանց հանդեպ նորից եմ կրկնում Տեր Աստված խնդրում եմ մեղքերից թողություն արա նրանց հանդեպ ում առաջ մեղավոր եմ եղել այս կյանքում եւ հետագա կյանքում այս աղոթքը թող բոլորը տեղ հավաքվածնեն արեն անկախ իրանցից իրենք էլ կզգան ոնց են նրբանում ոնց են բարի անում ուղեղից են անպետք բաները դուրս կգա կմաքրվի տեսեք հիմա ինչքան փոշի քամի է կշարունակվի դեր ձյուն կգա դեր Ինչքան փոշիկը կեղտոտված է, մասիսը չի երևում, դա մեր սրբություն ամբողջ աշխարհի, այն ուժերի պայքարը Արարատի վրա է գնում։ Իսկ մենք մտնացրել ենք, ամպեր ենք կախել մեր մտքերով։ Ես շատ եմ համեմատությունը բերում, էլի կկրկնեմ, վաղը կանչեք նույն բանը կգա, մի սենյակում նայեք, մարդը ծխում, այդ ծուխն ուր է գնում։ Հավաքվում է վերև ամբողջ, նստում է մեր մազերին, մեր հագուստին, այդ մեր միտքն է։ Որը որ լավը չի, հələ փորձեք լավ բաներ ասեք։ Տան մեջ խունկ են խնկարկում են, ինչի համար ես խնկարկում, որի՞չ դուրս կա տեղից։ Հարևանը չէ, քո միտքն է։ Ու այդ բան մնում է եւ հետո գրում աստուն ավելորդ անուշահոտություն պետք չի։ Մեզ հարցնում են տիկին Լուսի ամենացավոտ թեմաներից մեկն էլ անկասկած գերիների թեման է։ Գերիները կգան։ Եվ կգան էլ։ մի լավ բան ասեք այդ առումով հարցնում են։ Կգան, գերիները կգան, թող հանգիստ մնան իրական Ալիևի շլխտի պահվածքը հայտարարել։ Այդ Ալիևի կցիլիկ այդ ով չգիտի։ Այդ ծեղջուրը իր ցինիզմը կա։ Չի ասում են մենք էլ գերի չունենք, սրանք բոլորը տերորիստներ են եւ մարդասպան։ Դե շուտ էր ասել։ Գիտեմ, հիմա կրկնում եմ։ Թողարթարանը։ Ինչքան ուզում է թող ասի, կգա։ Հիմա որ ասեմ ու մատնախառը պետք է սկսեն ով չգիտի ու մատնախառը այդ հարցերի մեջ։ Մեր կարմիր խաչն էլ, մեր վարչապետն էլ, մեր ընտեղաբարոնան էլ, բոլորն էլ ուզում են, որ գերիները կան, բոլորը, ու ես գիտեմ ինչ ձևի գործեր են անում, նրանք չեն տալիս, ու ռուսը, ոնց ուզում են թովերսն են, ես ասի չել չեմ խոսում իր կուրսեցու հետ, են իրավիճակն էլ լավ չի, գլուխ ցավմա, ուղեղով է, շատ ուղեղով է, լավ է մտածում գիտի ինչ պետք է անի, եթե հայազգին յուրաքանչյուր երկիր ուզում եք Անգլիա վերցրեք, ուզում եք Ռուսաստան, ուզում եք Ամերիկա։ Եթե ես Անգլիա, իմացեք, որ հրաներն ընդեղ են։ Այդ հզոր պետությունների մասին եմ ասում, որևիցե մեկը հայազգի համար վատ բան արեց, հիմա։ Ես պատերազմը որ եղավ, ճակերտավոր պատերազմը։ Վատ է եղել, մենակամպակորկոր բարեր ասել, իրենց վատ է լինելու։ Մեզ չի կար, դուք պատկերացրեք մի փոքրիկ նոր ծնված անաղարտ երեխա։ Ու այդ օրը փիսփիսը սենց բաներ են անում։ Սիրտը ոնց է տանելու։
Չէ որ Աստծո ստեղծածն է հրաշքը, որ եկել է այս աշխարհ։ Դու իմ ստեղծածին քարկոծում ես, դու իմ ստեղծածին չես օգնում, ինքը մրսում է, ինքը ուտել է ուզում, դուրը բակի տակ բերի, փայփայի գուրգուրի ուտելիք դու, այդ երեխեն, այդ մեր ազգն է։ Ու դրսից սենց բաներ են անում դրան։ Իրանք ու պատիժ ունեն։ Մարդիկ միշտ հինձել են հարբա եփ է պատժվելու։ Այդ մարդը չի պատժվում, իր ընտանիքն է պատժվում։ Ու դու ինչ գիտես ինքը պատիժ ունի թե չէ։ Դու իրան ցենց փուտլերի նման մինա է, որ փողկապակապե ինչ որ թանկ մի բան է հագե։ Դու ներսը չգիտես ինչա կատարվում այդ մարդը։ Հիվանդություններ ունի, երեխեքը ինչա օտիզմը շատացել։ Էպիլեպսիան ինչա շատացել, չբերություն ինչա շատացել, քաղցկեղ ինչա շատացել, փոքր երեխայի արդեն շաքարուն ինչի համար։ Առաջ չկար այդպես բաներ, մարդիկ երկարակյաց են, կեղտոտ, փոշոտ, հողոտ, տանգրակետ, շատ բաներ չգիտեն, երկարակյաց են եղել, առողջ ապրել են։ Հիմա ամեն ինչ կա, ամեն ինչ ստեղծված է հիգիենայի համար, կյանքը կարճ է։ Համ կյանքը կարճ է, հիվանդությունները շատ են, բոլորը դարել են թագավոր, բոլորը տիտան են, բոլորը շատերը Աստծո անուն տալիս են, ոչ էլ իսկ նրանք հավատ ունեն, այս աղանդավորները պետք է քոքը կտրվի դրանց։ Շատ վատ բաներ են անում աղանդավորները, չի կարելի։ Բայց ինչու են շատանում օրորին։ Եկեղեցին մեղավոր է։ Մեր հոգևորականը, որտեղ իր իսկական կարգը թողել է, կանգնել է ամբիոնի վրա, չի կարելի։ Եթե ինձանից չեմ հնարում գրված է։ Բացեтэл մտածում եմ, տեսնում եմ, ես քանային ոնց հավատամ, որ դու գնացել ես այդտեղ գոռում ես Նիկոլ Դավաճան, Նիկոլ Դուրսարի։ Վարչապետը կապ չունի, երկրի վարչապետն է, մտնում է եկեղեցի ձեռքը սեղում է, դու ձեռքդ հետևես։ Դու ով ես, Հռոմի պապն ես, ով ես։ Ինքը մարդ է, քրիստոնյա, մտնում է եկեղեցի, կապ չունի վարչապետը թե ով է։ Դու ոնց ես իրան դուրս հրավիրում, դու ով ես, դու քահանա ես, դու երթում ես տվե։ Դու մերոն ես սկսեք քո վրա, դու ձեռնադրվել ես, ու ինձ չգիտեմ ինչեր ես անում։ Ես ա որպես լույսա եմ խոսում, ոչ թե աստղաբար։ Շատ բաներ ես վերջից որպես լույսա եմ խոսում, որովհետև ես տեսնում եմ ինչա կատարվում իմ Հայաստանում, իմ Երևանում։ Ես երևանցի եմ, ինչա կատարվում իմ Երևան, մեր Երևանի հոտը կորել է։ Մարդիկ շատ չար է դարել։ Այդ մենք չար ենք։ Մեզ պետք է դրդապատճառ, որ մեր չարությունը դուրս գար, ու ես այս վերջերը շատ եմ ասում, վարչապետը եկավ նրա համար, որ մեր հայազգի դեմքը բացվի։ Ով է, երևաց։ Բայց գնալով վիճակը վատանում է, ես արմանալ։ Բայց ով է այդպես անում։ Վարչապետը չի անում, ինքն է այդպես։ Եթե հիմա մի մարդը չբեր է, մի մարդը իմպոտենտ է, մեկ երեխան շաքար ունի, այն մեկը արյան հիվանդություն, վարչապետը մեղավոր է։ Չէ, ես չեմ ասում։ Սա անցյալից է գալիս։ Անցյալից է սա գալիս։ Տեսեք, զոհվեցի, կողքը մարդ ծնվեց։ Բնության օրենքն է, դա պետք է լինի։ Բայց ասում է, չէ, չուրախանաս, տոնածառ չդնես, այնտեղ սուքա, այնտեղ հավաքվել երկում են պարում, ես որ տաբր եմ ասում, նեղանում եմ, բայց ինչով է տարբերվում տաբրն ու իրանք։ Նրանք էլ թափառական փողոցների ման են գալիս, ուտում են, թափում են, չրթում են, թքում են, ամեն ինչ անում են, երաժշտությունը դնում են, օջախը վառում են, քյաբաբը սարքում են, գիշերն էլ վրանի տակ քնում են, վառարանը միացրած, ինչով է տարբերվում։ Բա ուր է ինտելիգենցիան, ուր է քրիստոնեությունը։ Այո, դինը հայրենասեր են իրենք։ Հայրենիքի մասին են մտածում։ Հայրենասիրությունը շատ է, Այդտեղ մի գրագետ մարդ չկա, հոգևոր սնուցում ստացած, հոգևոր գրականություն կարդացած, եկեղեցի մտած, հաղորդություն ստացած, չկա այնտեղ գրագետ մի մարդ, ասենք, ժողովուրդ ջան, եկեք պասի ժամանակ գնանք մտենք մեր տներ աղոթենք, պարքի մեր երկիրը բացվի, լավ լինի։ Չկա այնտեղ այդպես մարդ, չկա։ Եթե լիներ, այնտեղ չեն լինի։ Ինստիտուտ ավարտել են, դիպլոմ ունեն 6 հատ, 7 հատ էլ ջիպ, ինչ։ Կողմ մեդալեն ունեն։ Դա ոչինչ չի տալիս։ Ու իրանց երեխեքը պետք է ասեն պապան մաման գործ են գնացել, հա, գոռում են ամբողջ օրն այնտեղ։ Դե ժողովուրդ Թունավոր բան է գնում, թույն է գնում։ Փողոցայի պայքարին։ Եթե մարդը գրագետ լինի մի քիչ գրագետ, բայց գիտեք ինչ, այն հնու, որ այդքան երկարակյաց մեր ժողովուրդ եղել է, երկարականություն այդքան չի եղել, բնության լեզուն են իմացել։ Հիմա լուսինը ոնց է կարկուտ կգարևը ոնց է, երբ ցանեմ, երբ տնկեմ հողագործ ենք չեն եղել։
Բայց ամեն ինչ ճիշտ են հասկացել, ասում եմ, այդ էս ամպերն եղավ, ուրեմն այդտեղ մի բան են չի, սպասի սենց անեն, որ լավ լինի։ Տիրոջն են դիմել ու իրար բարևի փոխարեն օրհնել են։ Չէ՞ որ ասում են բարևն Աստծունն է։ Ինչ կապ ունի ինստիտուտ ավարտելը։ Դու ինստիտուտը լոպազավարի դիպլոմատ ինչ դու մասնակցություն ես ձեռք բերել, բայց մասնակետ չկա, որ դուրը բացում ես բոլորն անգրագետ են։ Իրավաբաններն անգրագետ, բժիշկներն անգրագետ, բանկում աշխատող անգրագետ։ Այդ ինչ է սովորել, ինչա տենց եղել, որովհետև հնուց են մանկապարտեզից սկսած կաշառք ա եղել, կաշառք տվել եմ երեխուն ընդունել եմ, կաշառք տվել եմ ավարտացրել եմ։ Հիմա մարդիկ կարողություն են, որ հանկարծ բժշկի ձեռ չեն գնեն։ Մի մոտ ընկեր ունենք մահացավ ափսոս։ Գիտեք իրան ինչ էր ասում էր Երևանում իսկի պիցիկյուր էլ չպետք է գնաս։ Մանիկյուր, պիցիկյուր, կփչացնեն քեզ։ Բարակ կտան, ինֆեկցիա կտան, եկել էր ստե գլանդ էր հեռացրել ինչ էր, չեմ էլ հիշում մահացավ։ Այդ տղան։ Չպետք է ասել այդ մարդուն։ Չէ, դա իրավունքն է, դիքիլոշա, վերջով բաց TV-ն են ամբյոնա, որ որտեղ ամեն մարդ ինքը իրակարծիքն է։ Ես եմ վախենում, ոչ դուք եք վախենում։ Իրականություն ինչ որ վախը վաղուց բռնել է։ Մեր վախը բռնել է։ Թող գնան տիկի Լարիսա մոտ շատ լավ վախա բռնա։ Կոստարի իրոք հրաշալի վախա բռնում։ Բացասական դաշտը լրիվ մաքրում այդ կինը, լրիվ։ Ավելի լավ է գնալը տենց տեղեր, տենց տատիկների մոտ, որոնք աղոթք են անում, մոմենտ թափում, ես դե ոչ մի վատ բան չեմ տեսնում, քան վհուկների մոտ։ Ու չչարացնեմ, որտեղ ամեն անգամ ասում եմ, մեր Հայաստանին չի կարելի ոչ մի վատ բան, չի կարելի մեզ, մեր արմատը, մենք աղն ենք համարվում երկրի, մեր արմատները շատ խորն ու ամուր ու լավն է։ Ես դրանից են ամբողջ ազգերը պայթում մեզանից։ Ես կուզենայի, որ մեր ծրագրի վերջում դուք մի այսպես հուսադրող բան ասեիք, մի լավ բան, որ մենք այնուամենայնիվ կարող ենք այս վիճակից դուրս գալ։ Մեր ձեռքն է։ Մեր ձեռքն է, կարող ենք դուրս գալ, չէ՞, հիմա մարտի 25 կլինի գիշերավազարազոր, ժողովուրդներ, ամենքն իր տան մեջ թող լինի առաջնորդ։ Իր տան մեջ լինի առաջնորդ, որ ասի հենց այսօրվանից գիշերա հավասարազոր։ Մեր ընտանիքում լույս է բացվելու։ Լույս է բացվելու արևը ջերմացնելը, որտեղ են շողքը, որ ներսանգում Աստված մեզ շատ է սիրում եւ պահելու։ Եղավ տիկին Լուսիա, ես շատ ուրախ եմ, որ այսօր էլ մեզ հյուրընկալվել եք։ Եկեք պայմանավորվենք, հաջորդ կիրակի ավելի լավ բաներից շատ խոսենք։ Լավը կտեսնենք, լավը խոսենք։ Դե հուսանք, որ լավ է լինելու։ Այո։ Եղավ պայմանավորվեցինք։ Սիրելի բարեկամներ, թույլ տվեք այսքանով ավարտել աստղաբան հոգեբան Լուսիա Հակոբյանն էր մեր տաղավարում, ում հետ ինչպես ասացի, կհանդիպեք արդեն մեկ շաբաթ անց։ Այսօր այսքանը, ցտեսություն։ Առաջինը Հայաստանում Nest կուտակային ամենամեծ համակարգը, որի շնորհիվ կարող եք կուտակել միավորներ ձեր ավտոմեքենայի ամենօրյա ծախսերից, պարզապես օգտվելով բոլոր այն բենզալցակայաններից, գազալցակայաններից ու ավտոտեխ սպասարկման կետերից, որտեղ փակցված կլինի Nest տարբերանշանը։ Դե իսկ կուտակված միավորներով կարող եք կազմել ապահովագրական պայմանագիր։ Շտապեք ձեռք բերել ձեր Nest քարտն անվճար, զանգահարելով 060 540 540։